պենսին որագրեց, գնացու էտեր մնաց։ Կամավորից միջև գնդապետ Աշոտ Ղազարյանի կյանքն ու կռիվը 3 տասնամյակ տևեց։ Նրա պատերազմը սկսվեց 17 տարեկանում, ավարտվեց 46-ում։ Ինչ օին մեր ասես չեկավ գլխի։ Ավտո էր քշում, հորը ստիպեց, որ ստեմյակ փչացած Ուրալ կար, այդ սարքեց, նստեց գնաց, այդ ավտոն էլ մինի վրա պայթեց, ինքա սախսալամատ դուրս եկավ, ինքն էր ռոլին։ Զինվորական գործը Ղազարյանի սերներ ու առաքելությունը 90-ականներին կռվել է Արցախի ամենաթեժ կետերում։ Մասնագիտական հմտությունները կատարելագործել Պետերբուրգում։ Գնդապետի ղեկավարած զորամիավորումները մշտապես եղել են լավագույնների շարքում։ Ասել եմ հրամանը եկել, թող արի գալես, ասեց ասեն վախեցել է, փախել։ Դենս ռիսկով դա է։ Ցավում եմ, ես շատ եմ ցավում։ Հիմա շուտի մենակ հիմա շուտի չի։ Երաբլուրում իշքան որ զոհված կա։ Նրանց համար էլ եմ ցավում։ Ղազարյանի հետ առաջին հանդիպումը մարտական ընկերոջ մտքում է։ Կամոն հիշում է բոլոր դետալները։ 94-ի փետրվարին հորադիզում տեսավ Աշոտին։ Ոչ փառքը, ոչ աստղերը, ոչ էլ տարիները Ղազարյանին չեն փոխել։ Այն ականների տարափի տակ ինքը իր մեքենայով հաց էր հասցնում առաջնագից։ Եղել են դեպքեր, որ ասենք ականը պայթել էր մեքենայի թափքի մեջ, մեքենան հասել էր դեռ առաջ թափքի։ Սիրում եմ, որ ամեն ինչ ունի կապտինի առաջինը, մենք պիտի լինենք առաջինը։ Ես ծառայությունից հետո ախտն շատ հեշտ էր չափել ընկերականի բոլորի հետ։ Լիներ զինվոր, լիներ սպա։ Ղազարյանը խիստ էր, պահանջկոտ, բայց և շատ հոգատար։ Նա ճանաչում ու սիրում էր բոլոր զինվորներին։ Գիտեր յուրաքանչյուրի հոգսն ու խնդիրը, առավելությունն ու թերությունը։ Ինձ ասում էր, դու 3 երեխա ունես, ես 300, 500։ Ինքը գիտեր, քանի զինվոր ջերմություն ուներ, որքան էր որ մեկի ջերմությունը, քանիսն են լավացել, քանիսն են հիվանդացել։ Տիկին Ինարան ամուսնու կողքին է եղել միշտ ու ամենադժվար պահերին։ Հոգսերն ու դժվարությունները շատ են եղել, բայց գնդապետը երբեք չի տրտնջացել։ Ճանաչողները լավ գիտեն, Ղազարյանը շատ զուսպ էր ու համեստ։ Նրա ընտանիքն ապրում է Վարձով, բայց գնդապետը այդ մասին երբեք չի խոսել։ Նույնիսկ երբ նախարարներն են հարցրել, ինչի կարիք ունես։ Կարգապահեր ամենուր, սիրում էր գոգիկ, դասավորված ամեն ինչը, ամեն ինչն էր այդպիսի։ Գնդապետն առանձնահատուկ վերաբերմունք ուներ երեխաների հանդեպ, խիստ ու պահանջկոտ հայր էր, շատ էր կարևորում կրթությունը։ Հենց նրա հորդորով ավագ որդին ընտրեց իրավաբանի ուղին, սովորեց Կանտի համալսարանում։ Ասացի լավ, կընդունում եմ, և ընդունվեցի, շատ էր ուրախացել նաև, որ Հայաստանից դուրս ուսանեցի, ու ուսման մեջ հաջողություններով շատ էր հպարտ։ Գնդապետ իր զավակներից միշտ և ամենուր զինվորական կարգապահություն է պահանջել։ Տղաների ծառայության ընթացքում երբեք չի միջամտել, հարուտն ասում է, նախ թույլ չեն տվել, հետո էլ լավ գիտեին, դա հոր սրտով չէր լինի։ Զանգում էին անընդհատ, քանի ժամ անցավ զանգեց, պապին չես անում, խի չես վերցնում բազանգերին, ասում է, ինչի եք լացում, կռիվ ենք էլի խաղ։ Գնդապետի թուլությունը սերն ու մուսան դուստրն է։ Ղազարյանը դստերը անվանակոչել է քրոջ պատվին։ Մարինեն տեսախցիկի առաջ խոսել չի ուզում, դժվար է, բայց հուշերի պահն է։ Զինվորները սենց կողնածիկ ձգված կանգնում էին, ես էլ պատուհան իջացնում էի մեքենայի, ես էլ իրանց դիրքը ընդունում, պապան ուրախանում էր։ Գնդապետը զինվորական էր հոգով, սրտով, ամբողջությամբ։ Նա զոհվեց Հադրութում բայրաքթարի հարվածից։ Կինն ասում է, Ղազարյանը երազում էր գեներալի համազգես թաքնել։ Նրա ցանկությունը կատարվեց մահից հետո միայն։ Գնդապետ Ղազարյանին հուղարկավորել են գեներալի համազգեստով։ Արփի Մուրադյան, Արամ Գրիգորյան, ժամը 3:00-ական։